Այն ինչ որ ուրբաթ 7 օգոստոսին կատարուեցաւ, միայն կարելի է բնութագրել որպէս դատարանային կրկէս եւ կտրիճան շոու։ Ամենայն Հայոց Կաթողիկոսութեան Սուրբ Աթոռը բռնազաւթած Գարեգին Բ-ի, Կտրիճ Ներսէսեանի եւ Գերագոյն Հոգեւոր Խորհուրդի վեց գարեգինապաշտ եպիսկոպոսներու քրէական գործով առաջին դատական նիստը տեղի ունեցաւ օգոստոսի 7-ին Արմաւիրի մարզի դատարանի մէջ։ Գործը կը վերաբերի դատական որոշման կատարմանը խոչընդոտելուն, իսկ դատաւոր Յակոբ Մանուկեանը ինքնաբացարկ ներկայացուցած է եւ պատրուակելով, որ ինքը անցեալին համագործակցած է Գարեգին Բ-ի պաշտպան փաստաբանին հետ։ Հարցում. Մի տասներորդ պահին իր պարտականութենէն հրաժարած դատաւոր Յակոբ Մանուկեանը իր նշանակման օրին չէր գիտեր կամ չէր յիշեր, որ ինքը անցեալին համագործակցած է Գարեգին Բ Կտրիճ Ներսէսեանի պաշտպան փաստաբանին հետ։ Ի՞նչ կարելի է եզրակացնել երէկուայ դատարանային կրկէսի եւ գարեգինեան շոուի հետեւանքներով։ Առաջին, օգոստոսի 7-ին կատարուածը ակնյայտ կը դարձնէ այն փաստը, որ վարչապետ Փաշինեան անձնապէս միջամուխ չէ եղած դատաւոր նշանակելու գործընթացին մէջ։ Եթէ միջամտութիւն եղած ըլլար, վարչապետ Փաշինեան անձնապէս վեթինգ ըրած կ'ըլլար եւ իրեն հլու հնազանդ դատաւոր մը ապահոված կ'ըլլար։ Փաստօրէն, Հայաստանի Հանրապետութեան դատաիրաւական համակարգը վարչապետ Փաշինեանի ամբողջական գերտեսչութեան ներքեւ չի գտնուիր, քանի որ պարզապէս ան կը պատկանի հայկական պետականութեան քաղաքացիական հասարակութեան, որպէս պետական անկախ կառոյց։ Հետեւաբար, քանի որ դատաւոր Յակոբ Մանուկեանը զարտուղի եւ անընդունելի ակտ մը գործած է ըստ երեւոյթին, պէտք է ենթարկուի հետաքննութեան եւ եթէ փաստուի, որ ան կանխամտածուած օրինախախտում գործած է, ապա ուրեմն պէտք է ենթարկուի պատասխանատվութեան եւ պէտք է կարգազրկուի որպէս դատաւոր իր ոչ պրոֆեսիոնալ պահուածքի համար։ Ի՞նչ է մեղադրանքը։ Կտրիճ Ներսէսեանը եւ վեց կլանակից եպիսկոպոսները մեղադրանքի տակ են դատական որոշման գործադրումը խոչընդոտելու յանցանքով, կապուած Գարեգինի եւ վեց գարեգինապաշտ եպիսկոպոսներու կողմէ ապօրինաբար պաշտօնազուրկ եղած եպիսկոպոս Արման Գէորգ Սարոյանի եւ դատարանի միջոցով վերականգնման պահանջի հետ։ Ի՞նչ է յաջորդ քայլը։ Գործը պէտք է մակագրուի նոր դատաւորի, որից յետոյ կը նշանակուի նոր դատական նիստ։ Չի բացառուիր, որ օգոստոսի 7-ի դատարանային կրկէս եւ կտրիճան շոուն կանխամտածուած էր Գարեգին Բ-ի, Տաշիր Սամոյի, Քոչարյանի, Սերժ Սարգսեանի եւ ամբողջ քրէա-օլիգարխիկ ռսաստրուկ շրջանակին օգտին ժամանակ շահելու համար։ Չմոռնանք, ներքաղաքական եւ ներեկեղեցական ինքնամաքրման ընդհանուր օրակարգի մաս կը կազմեն բազմաթիւ քրէական ակտերու բացայայտումը եւ փաստարկումը, եւ որոնց հերթին փոքր մէկ նմոյշ մը, որ կը վերաբերի Վեհարանի այդ երկար տարիներու տարածքին իբրեւ թէ վերանորոգման եւ շինարարութեան եւ Մայր Աթոռի վերանորոգման շինարարական աշխատանքներու հետ կապուած Տաշիր Սամոյի իբրեւ թէ 30 միլիոն նուիրած այդ փողերի լուացումը, որ պէտք է անպայման բացայայտուի եւ հանրութեան գիտակցութեան յանձնուի։ Եւ անշուշտ մեղադրեալները պէտք է կատարեալ ամբողջական պատասխանատվութեան ենթարկուին։ Անկեղծօրէն ըսած, ես որոշ վերապահումներ ունէի ուրբաթ օգոստոս 7-ի դատական նիստի հետ կապուած, անոր համար իմ մտորումները տեսագրեցի հինգշաբթի օգոստոս 6-ին Ամերիկայի AMGA հեռուստաստուդիոյի մէջը, որպէսզի մենք բաղդատենք, թէ ինչ կատարուեցաւ եւ ինչ պէտք է կատարուէր։ Հիմա դիտենք հինգշաբթի օգոստոս 6-ի տեսագրումը։ Այսօր հինգշաբթի օգոստոսի 6-ը Լոս Անջելեսի ժամով երեկոյան պահն է։ Վաղը մենք արդեն աշխարհով մէկ իրազեկուած կ'ըլլանք, թէ ինչ կը կատարուի Հայաստանէն ներս, Գարեգին Բ. Կտրիչ Ներսէսեան չկաթողիկոսի հետ կապուած, երբ հայկական պետականութիւնը առաջին անգամ ըլլալով գործող կաթողիկոսի մը արդարադատութեան եւ հաշուեպահանջութեան կ'ենթարկէ, զինքը դատարան կանչելով։ Վերջին օրերուն Լոս Անջելեսի մէջ եւ այլուր բաւականին հետաքրքրութիւն կայ, ստեղծուած է ժողովրդական լայն խաւերու մէջ, եւ անշուշտ պէտք է ըսել, որ ըստ իմ ունեցած, ասենք, զրոյցներու բովանդակութեան եւ տարբեր հայրենակիցներու եւ հաւատակիցներու հետ, յստակ է այն ջախջախիչ մեծամասնութեան տրամադրութիւնը, որ որեւէ անհատ կամ կազմակերպական, ըլլայ հասարակական, ըլլայ քաղաքական, ըլլայ կրօնական, կազմակերպական ղեկավար օրէնքի գերակայութենէն զերծ է, այսինքն օրէնքէն բարձր է։ Օրէնքն է, որ կը գերակայէ, եւ իմ զրուցակիցներու նոյնպէս ջախջախիչ մեծամասնութիւնը, պէտք է ըսել landslide majority, կողմ են, որ հայկական պետականութիւնը պետական համար առաջին սպառնալիքի, ըսենք, դերակատարութիւն ունեցող անհատներուն կամ շրջանակներուն, այս պարագային պէտք է ըսել Գարեգին Բ. Կտրիչ Ներսէսեան, իր արիւնակից եղբայրը Եզրասը, Արեւմտեան Միացեալ Նահանգներու մէջ Յովնան Տէրտէրեան եւ իրենց նաեւ Արեւելեան Միացեալ Նահանգներու մէջ Արեւելեան թեմի թեմակալ առաջնորդ Պարսամեանը եւ Քանադայի թեմակալ առաջնորդ Հովակիմեանը նոյն այս համակարգին որ մաս կը կազմեն, պէտք է որ բոլորն ալ հաշուետուութիւն տան։ Եւ անկախ թէ վաղը առաւօտ ուրբաթ ամբողջ օրուայ ընթացքին դատական ինչպիսի վճիռ կամ որոշում կը կայացուի, փաստը կը մնայ փաստ, որ ինչպէս որ ամիսներ առաջ ձեր խոնարհ ծառան բարձրաձայնած էր, որ միայն քրէական խնդիրներով եւ արդարադատութեան եւ հաշուետուութեան ենթարկելով չէ որ մենք պիտի կարողանանք փրկել Հայաստանեայց Առաքելական Եկեղեցին, եւ պէտք է որ մենք ուշադիր ըլլանք, որ այո, կարող է այս փոքր դատական քայլը վերածուի աւելի լայնամասշտաբ դատական հետապնդման, որը լիովին արդարացի է, որովհետեւ, ինչպես որ բազմիցս բարձրաձայնած ենք, հայկական պետականութիւնը եւ ոչ թէ, ասենք, ղեկավարութիւնը, իշխանութիւնները, այլ պետական համակարգը իր արդարադատութեան եւ դատաիրաւական համակարգով իրաւունք ունի դատի կանչելու ցանկացած քաղաքացի, եւ այս պարագային Հայաստանի Հանրապետութեան քաղաքացի է Գարեգին Երկրորդը, եւ վաղը յայտնի կ'ըլլայ, թէ այս դատական գործընթացը ինչպիսի հեռանկարներ ունի։ Պատկերացնենք, որ ամենալաւ պարագային Գարեգին Բ. Կտրիչ Ներսէսեանը, այո, մէկ յանցագործութեան համար կանչուած է դատարան, վաղը միւս օրը իր բազում գործած յանցագործութիւնները ջուրին երես բերուին եւ անոնք ալ միացուին այս դատական գործին, եւ հայ ժողովուրդը վերջապէս ձերբազատուի այս գլանային քրէաօլիգարխիկ մշակոյթը կրող անձնավորութիւնէն, այս պարագային Գդրիչ Ներսեսյանէն, բայց այդ ձևով, սիրելի հայրենակիցներ եւ հաւատակիցներ, ինչպես որ մեր զրույցներու ընթացքին շատերս համաձայն ենք, վերջնական լուծում պէտք է մենք առաջացնենք Հայաստանեաց Առաքելական Եկեղեցւոյ զոյգ միաբանութիւններուն համար։ Մէկը Ամենայն Հայոց Կաթողիկոսութիւնը ի քաղաքս Սուրբ Էջմիածին, իսկ միւսը Մեծն Տանն Կիլիկիոյ Կաթողիկոսութիւնը ի քաղաքս Անթիլիաս Լիբանան։ Ուրեմն այս երկու կաթողիկոսութիւնները բռնազավթուած են երկու կլաններու գլխաւորութեամբ։ Մէկը, ասենք, քրեա-օլիգարխիկ, Հայաստանի եւ նախկին Սովետի տարածքին ռսաստրուկ շրջանակները, որոնք ունին նաեւ իրենց սփիւռքեան կցորդները, ինչպես շատերուս յայտնի է, Հայ Հեղափոխական Դաշնակցութեան ռսաստրուկ բյուրոյականները, իսկ նաեւ անոնց կը միանան ամերիկահայ շրջանակներէ ներս Հայ բարեգործական ընդհանուր միութեան օլիգարխիան, գլխաւորութեամբ, թէկուզ ինքը հիմա պաշտօնի վրայ չէ, սակայն իր անունը միշտ առկայ է Պերճ Սեդրակեանին, եւ նաեւ ըստ երեւոյթին Հայ բարեգործական ընդհանուր միութիւնը խախտելով իր ստատուսը որպես 501c3 corporation, արդէն միջամուխ սկսած է ըլլալ ներքաղաքական կեանքէն ներս, յայտարարութիւն շրջանառութեան մէջ դնելով, որ իբրեւ թէ նեցուկ կը կանգնի Գարեգին Բ-ին, եւ սակայն այս ձեւով միջամուխ կ'ըլլայ քաղաքական գործընթացէ ներս եւ նաեւ, ճիշդ է, ինքը դատաիրաւական համակարգի գործընթաց է, բայց Հայ բարեգործական ընդհանուր միութեան այս ելոյթը քաղաքական գունաւորում կու տայ իր, ասենք, բովանդակութեան, եւ դա ընդունելի չէ։ Մէկ կողմէն եւ Հոփեն Ըտմենը, Հայ բարեգործական ընդհանուր միութիւնը, եւ Արեւելեան թեմի թեմակալ առաջնորդ եւ թեմական խորհուրդը իբրեւ թէ կ'արտայայտուին հայկական պետականութեան օրինապաշտութեան եւ դատաիրաւական համակարգի հանդէպ յարգանքով, բայց միեւնոյն ժամանակ մէկ է, իրենք կը զօրակցին քրեա-օլիգարխիկ շրջանակ ներկայացնող այնպիսի անձնաւորութեան, որ բազում յանցագործութիւններու մէջը միջամուխ եղած է, եւ անշուշտ պէտք է նաեւ այստեղը նշենք, որ ինչպես որ վարչապետ Փաշինեան, ի պատիւ իրեն, երբ 2019-ին Լոս Անջելես պաշտօնական այցելութիւն կու տար եւ այդ ժամանակը մամլոյ, ասենք, ասուլիսի ժամանակ USA Armenian Life-ի հարցումին պատասխանելով, թէ ինչ կը կարծէ Հայաստանեաց Առաքելական Եկեղեցւոյ ընթացքի մասին, այն ժամանակը ի պատիւ վարչապետ Փաշինյանին ինքը ըսած էր, որ Հայաստանեաց Առաքելական Եկեղեցին այնքան կոռումպացուած չէ եղած, ինչքան երկրորդ եւ երրորդ նախագահի օրօք։ Հիմա թոյլ տուէք, որ ձեր խոնարհ ծառան աւելի պարզաբանէ այդ խորաթափանց արտահայտութիւնը պարոն Փաշինյանի կողմէ, թէ հիմա համայնապատկերը նկարենք միասին, թէ ինչպիսի պատկեր ստեղծուեցաւ Գարեգին Բ-ի 1999 թիւի այդ չարաբաստիկ օրը, հոկտեմբեր 27-ի պետական սպանդի օրը, երբ վարչապետ Վազգէն Սարգսեան եւ խորհրդարանի նախագահ Կարէն Դեմիրճեան եւ իրենց հետ անմիջական գործակիցներ նահատակուեցան պարլամենտէն ներս, նոյն օրը Գարեգին Բ նոյն Պերճ Սեդրակեանի եւ իր նախորդ բոսը Լուիս Սիմոնի ֆինանսավորումով 20 միլիոն դոլարի միջոցով Գարեգին Բ-ն ուզուրպացրեց, այսինքն բռնազավթեց Ամենայն Հայոց Կաթողիկոսության Սուրբ Աթոռը։ Եւ այդ օրուընէ ասդին, սիրելի հայրենակիցներ, մենք ականատես եղանք, թէ ինչպիսի լայնամասշտաբ եւ խորաթափանց կերպով արմատ նետեց կոռումպացվածությունը եւ ոչ միայն Մայր Աթոռէն ներս, այլ նաեւ Այստեղ Արևմտյան Միացյալ Նահանգներէն ներս, որտեղ կը գործէ Արևմտյան թեմը, Արևելյան Միացյալ Նահանգներէն ներս, որտեղ կը գործէ Արևելյան թեմը, Քանադայէն ներս, որտեղ կը գործէ Քանադայի թեմը։ Եւ մենք ազգային լայնամասշտաբ գոռում բացվածության երբեք ականատես չենք եղած։ Օրինակի համար, Արևմտյան Միացյալ Նահանգներէն ներս գործող Արևմտյան թեմի հետ կապված Սուրբ Ղևոնդյանց տաճարի շինարարության առթիվ միլիոնավոր դոլարներ ապօրինի յուրացուեցան։ Մենք կհիշենք, թէ ինչպիսի հայտարարութիւն կատարուեցաւ այն ժամանակը, թէ 10, 12 կամ 13 միլիոն դոլարի հաշվետվութեամբ շինարարութիւնը աւարտած էր Սուրբ Ղևոնդյանցին, բայց հետո աւելի քան 20-21 միլիոն դոլարի բարձրացաւ։ Ասի կը նշենք որպէս նմուշ այդ քրէա-օլիգարխիկ, այդ money laundering-ի հետ կապված գործունեութեան մասին։ Իսկ ինչ կը վերաբերի Մայր Աթոռի վեհարանի շինարարութեան հետ կապված, երբ այդ մասին ընդամենը 2-3 միլիոն դոլարի estimate կար, այսինքն արժեւորում կար, բարձրացաւ 30 միլիոն դոլարի։ Սա կը նշենք որպէս նմուշներ, որ տեսնենք, թէ ինչպիսի մասշտաբի բարձրացած է անցնող 25-26 տարիներու ընթացքին գոռում բացվածությունը Հայաստանեաց Առաքելական Եկեղեցիէն ներս, եւ այս առթիւ պէտք է ես բարձր քննադատանքով արտահայտվիմ պարոն Փաշինյանի այն առաջարկութեան, այն առաջադրանքին, որ Հայաստանեաց Առաքելական Եկեղեցւոյ կենտրոնը, որ կը գտնուի Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի մէջ, թող իր եկամուտները հայտարարէ եւ հարկերը վճարէ, եւ մենք հարկերը լիովին կը վերադարձնենք որպէս, ասենք, կրօնական կառոյց։ Անշուշտ, սա իդեալական գործելաձեւը չէ, սակայն քանի որ Գարեգին Բ. Կտրիչ Ներսէսեանը եւ իր հետ իր կցորդները Արեւմտեան Միացեալ Նահանգներու մէջ Յովնան արքեպիսկոպոս Տէրտէրեանը, Արեւելեան Միացեալ Նահանգներու մէջ Պարսամեան եպիսկոպոսը, Քանադայի մէջ Հովակիմեան եպիսկոպոսը եւ այլուր, քանի որ այս մարդիկը հաշվետվութիւնը, հաշվետվութեան համակարգը ջարդ ու փշուր ըրած են, ապա ուրեմն որպէս նուազագոյն, ըսենք, լուծում պարոն Փաշինյանի առաջարկութիւնն է, սակայն պարոն Փաշինյանի առաջարկութիւնը վերջնական լուծում չի բերեր։ Պէտք է մենք խորհինք ազգովին, թէ Գարեգին Բ. Կտրիչ Ներսէսեանի ճանապարհորդութեամբ եւ Սուրբ Աթոռը ազատելէն ետքը ինչպիսի համակարգ մենք պէտք է առաջացնենք։ Արդեօք մեզի պէտք է, որ ազատ աշխարհի մէջ ժողովրդավարութիւնը, որ տապալուած է անցնող 26-27 տարիներու ընթացքին, վերականգնելը կենսական է, իսկ Հայաստանէն ներս, որտեղ ժողովրդավարութիւնը դժբախտաբար սովետի ժամանակ պոլոժենիայի պատճառով գոյութիւն չէ ունեցած, ապա ուրեմն կեանքի կոչել ժողովրդավարութիւնը, որի հովանու ներքո մեր ազգային եկեղեցին կը գործէ հաշվետվութեան եւ հաշվեպահանջութեան եւ թափանցիկութեան հովանու ներքո։ Ուրեմն մեզի պէտք է այդպիսի համակարգի վերազարթնումը ազատ աշխարհի մէջ եւ ստեղծումը հայրենիքէն ներս։ Անշուշտ ես պիտի չառաջարկէի ներկայ պահի դրութեամբ նախկին Սովետի պատկանող, ասենք, Ռուսական Դաշնութեան, որովհետեւ գիտենք, որ Ռուսական Դաշնութիւնը բոլորովին բռնազավթած է Հայաստանեաց Առաքելական Եկեղեցին, յանձինս Գարեգին Բ-ին եւ իր նման միւս գործող կրօնական եւ աշխարհական տարրերու միջոցով։ Ուրեմն պարոն Արշակեանը վերջերս Հայկական ժամանակ հեռուստահաղորդումէն Հերմինէ Կարապետեանի հետ խօսեցաւ ապագաղութացման մասին։ Ես պիտի նաեւ միանայի պարոն Արշակյանին եւ աւելցնէի, որ Հայաստանեաց Առաքելական Եկեղեցին ալ ենթակայ է ապագաղութացման գործընթացին։ Մեր տնային պարտականութիւնը այնպէս մը ընենք, որ Հայաստանեաց Առաքելական Եկեղեցին վերադարձուի հայ ժողովուրդին, հայ հաւատացեալներուն։ Հիմակվա դրութեամբ ընտրական համակարգը ոչ միայն նախկին Սովետի տարածքին, այլ նոյն ինքն դժբախտաբար ազատ աշխարհի մէջ գործող, սակայն ռուսական եւ սովետա-ռուսական գաղութացման ենթակայ արեւմտեան Միացեալ Նահանգներու մէջ գործող արեւմտեան թեմէն ներս, որտեղ պիտի հանդիպինք դժբախտաբար սովետական ժամանակներէն, մինչեւ ցարական ժամանակներէն, մինչեւ այսօր քրէա-օլիգարխիկ մշակոյթի ներկայացուցիչներուն եւ անոնց անունները օրը պիտի գայ, մանրամասն պիտի ներկայացնենք, թէ ովքեր են այդ անհատները, որոնք կը շարունակեն բռնազավթել Հայաստանեաց Առաքելական Եկեղեցին, նոյն այստեղ Լոս Անջելեսի մէջ, Նիու Յորքի մէջ, Քանադայի մէջ եւ ինչպէս ժողովուրդին վախեցման ենթարկած են եւ անշուշտ նոյնը կը վերաբերի Մեծն Տանն Կիլիկիոյ կաթողիկոսութեան հովանու ներքոյ գործող Արեւմտեան ազգային առաջնորդարանէն եւ Արեւմտեան ազգային առաջնորդարանին հովանու ներքոյ գործող, օրինակի համար, Հոլիվուդի Սուրբ Կարապետ եկեղեցին, Գլենդելի Սուրբ Մարիամ Աստուածածին եկեղեցին, նոյն ինքն Արեւմտեան ազգային առաջնորդարանի հովանու ներքոյ գործող Լաս Վեգասի Սուրբ Կարապետ եկեղեցին։ Մէկ խօսքով, ընտրական համակարգը յափշտակուած է եւ ժողովրդավարութիւնը փլուզման ենթարկուած է, մեր ժողովուրդը իր ազատ կամքով իրաւունք ունի իր որոշումը կայացնելու եւ եթէ ուժեր պիտի գտնուին, որ արգելք պիտի կենան, հիմա արդէն մենք նոր մոլորակի բնակիչներն ենք, նոր աշխարհի բնակիչներն ենք, իւրաքանչիւր ակտիվիստ իրաւունք ունի դիմելու, օրինակի համար, Քալիֆորնիոյ պարագային, California State Attorney General-ին office-ին, Նևադա նահանգի պարագային իրաւունք ունի դիմելու Nevada State Attorney General-ին office-ին, այսինքն Նևադայի կամ Քալիֆորնիայի նահանգային դատախազութեան, որովհետեւ այն ժամանակները անցած են, երբ ժողովուրդը ձեզի կը վստահէին, պարոն Վիգէն Հովսեփեան, պարոն Տարօն Խաչատուրեան եւ ձեր նմանները, եւ ինչպէս նաեւ պարոն, իր աշխարհական առումով Վահրամ Տէրտէրեան, որ կը կոչուի Հովնան արքեպիսկոպոս Տէրտէրեան, եւ մենք շատ լաւ գիտենք, պարոն Տէրտէրեան, սարկաւագ Մայքա Ջենտեանի տեղեկագրութեան մասին, որ այնտեղը ինքը լայն կերպով նկարագրած է, թէ ինչպիսի օրէնքի խախտումներ, մասսայական օրէնսդրութեան յօդուածների խախտումներ կայացած են ձեր իսկ հովանու ներքոյ։ Այդ մասին մենք պիտի շարունակենք հետագային բացահայտումները կամ նոյնիսկ վերաբացահայտումները, որպէսզի տեսնենք ով ուրտեղ պիտի փախի եւ փախչի, եւ տեսնենք, թէ ով արդարացի է եւ ով սխալ է։ Մինչ այդ ձեր դատական սպառնալիքներով չէք կարող վախեցնել։ Մենք կ'առաջնորդուինք ճշմարտութեամբ եւ արդարութեամբ։